Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը հուլիսի 24-ին փրկարար ծառայության տնօրեն, ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Ղազարյանի ուղեկցությամբ այցելել է Եղեգնաձոր, ծանոթանալու հրշեջ փրկարարական ջոկատի վարչական նոր շենքի շինաշխատանքների ընթացքին։ Նախարարը վարչական նոր շենքում ծանոթացել է հրշեջ փրկարարների աշխատանքային պայմաններին և ծառայության արդյունավետ կազմակերպման համար ստեղծված հնարավորություններին, կարևորելով անձնակազմի համար պատշաճ աշխատանքային միջավայրի ապահովումը։ Արփինե Սարգսյանին ներկայացվել է, որ շուտով կավարտվեն շինաշխատանքները, ինչի արդյունքում հրշեջ փրկարարական ջոկատը կունենա ժամանակակից, անհրաժեշտ բոլոր պայմաններով հագեցած վարչական նոր շենք։ Ներքին գործերի նախարարը շնորհակալություն է հայտնել կատարված աշխատանքի համար, կարևորելով հետևողական և արդյունավետ աշխատանքների շարունակականությունը։ Մի շարք ուղղություններով տալով հանձնարարականներ՝ նախարարն ընդգծել է, որ անհրաժեշտ է ավարտին հասցնել մնացած աշխատանքները և հնարավորինս սեղմ ժամկետներում ապահովել անհրաժեշտ պայմանները, որպեսզի հրշեջ փրկարարները կարողանան ծառայությունը շարունակել պատշաճ պայմաններում։